համար մի քիչ տհաճ չէ, որ իմ ընկերների, մարդընկերների, շատ հարգաժան երկի մախարգաների բերելեմ ստեղ։ Շատ տհաճ չէ, որ այդ կարիքը կա, իրենք պիտի գային, որ ձեզ համոզեն, որ ես փախնելու բան չունեմ։ Իմ համար շատ տհաճ։ Եթե այ աթոռի նստած մարդկանց համար դա տհաճ չի, ինչ ես։ Իմ համար դա արժեքային համոզվածություն է, ամեն մարդ երևի պատկերացնում է, մարդու սենց տեսակից, բանից չգիտեմ, երևի ինչ-որ ամեն մարդը մեկ ուրիշին իր արժինով է չէ, եթե ինքը կտողն էր պախնել նման իր վերջակը, մտածում է, դու էլ կտողնես պարտքից, բայց պիտի փորձես վերջը դիմացի մարդու տեսակը հասկանալ, որից է դու նման կարգի այդ առություններով հանգեցնել։ Ինչ պրոբլեմ կա նաև այս քրեական գործում։ Իմ համար հասկանալի չի, թե ինչի պիտի հաստահավոր խմբի անդամների հարցակրությունը, ինչ-որ դրած եզրակացումները լինեն քրեական գործի մեջ, իսկ այն խորհրդարանի հանձնաժողովի, որը հատուկ ստեղծված է մարտի 1-ի իրադարձությունների հետ կապված, որ պետք է ամբողջ այդ խորհրդարանական ոնցն ասեմ, հասել հետաքննություն անցկացնելու համար, հաճույքները չկան, այդ մարդիկ նաև չկան այս վկայական ցուցակի մեջ։ Ուրեմն մի մարմին, որը հիմնական մարմինն է, որը ստեղծվել է մեկ ուրիշ ենթական մարմին, այն մարմինի նկատմամբ գերի ուշադրություն, ես մյուսը գործում չունի։ Ինչից է գալիս սա, մենք օգնական վերաբերմունքից բալի կերպ ես չեմ կարող սա ձևակերպել։ Հիմա սա էլ վիրավորական, եթե ասում ենք օգնական։ Հուսով եմ, որ սա վիրավորական չի ես, ուղղակի փաստ են բերում, թե ինչի եմ համարում օգնական վերաբերմունք։ Ընտրովի, սելեկտիվ, այսպես ասեմ, ընտրություն ապացույցների։ Ավետարան հայտարարություն չկա։ Այո, խոսքան հատվեց, ես ամեն եմ պարգանքով և հայանցում կրծելում, պարգանցում։ Բայց ես խոսքը չեմ ապում։ Ձեր ներավանդություն հայել է, կարտատարձը, որ հայարության հանդես կարտատարձը։ Իմա ես իր ներավանդությունն եմ հայտնում, որ ինձ սպասի ես ավարտում։ Շարունակաբար որակումներ տալով բնությանը գտնում որ տեղին չէ և պարոն Քոչյան, քանի որ այս խոսքով հանդես եկավ, որ ինքը իր մեջ ժամանակ ունեցել է քրեական գործունեության ծառայությանը, իսկ ասում եմ, հենց ազգային ժողովի այդ ձեր կողմից նշած հանձնաժողովի հարցակրությունները ձեզ պետք է հանդիպած լինեին, նույն այդ հանձնաժողովի նախագահ Սամվել Նիկոյանի հարցակրությունները պետք է ձեզ տակ լինեին և նրա պատճառաբանությունները ձեր կողմից նշած այդ պասը ծերի գրության վերաբերական հայտարարություն ծավատեց։ Եվ իդեպ այս միադրանքի մեջ միայն ես չեմ, նաև մեր բանակաշնության գործում մեծագույն ավանդ ունեցող մարդիկ է։ Ես եթե կարելի է մատերի վրա հաշվել 6-7 մարդ, որոնք հինգ են ծառայել այսօրվա բանակը կառուցելու գործում, մեղադրողների չորս է ծուցակի մեջ։ Եթե սա համարում է նորմալ է, համար է։ Մենք ունենք ընդամենը 5 գեներալ գնդապետ, որից մեկը մահացել է, 4-ը կա, 3-ը քրեական գործով ներգրավված է։ Այս մարդկանց գործի մեջ։